բազմավաստակ, վաստակաշատ մանկավարժ տիկին Էլմիրա Հայրապետյանն է, ով իր ազգանպաստ հայրենանվեր գործնեության մեծ ավանդ է ներդրել հենց մեր Արցախյանը պահպանելու գործում։ Խնդրեմ տիկին Հայրապետյան։ Ողջունում եմ այսօրվա այս ձևաչափով հանդիպումը եւ իրոք անհրաժեշտ ու կարևոր թեմա էր։ Եթե խոսքը Արցախի մասին է ու մոռացվող Արցախի, դա մի քիչ դժվար հարց է։ Ինչպես կարելի է մոռանալ Արցախը, եթե այսօր արցախցին ամեն քայլափոխի հանդիպում է խնդիրների, որի լուծման համար միշտ հիմքում դրված է, որ ինքը արցախցի է։ Եթե այսօր տարբեր թե կրթական համակարգում, թե պետական վայրերում Արցախի դրոշների, պետական ատրիբուտների դեմ պայքար է մղվում, հերոսների փառքի անկյունների դեմ պայքար է մղվում, եթե այսօր լեզվի բարբարի մասին պայքար է մղվում, եթե այսօր մեր Արցախի գերիները վերբակվում են, պայքար է մղվում, ու ամեն քայլափոխի վերաբերմունքը արցախցիների նկատմամբ իհարկե խոսքս պետական մակարդակով իշխանությունների մասին է, որովհետև ժողովրդի մեջ շատ կան, ովքեր եւ հասկանում եւ Արցախցու կողքին են կանգնած եւ փորձում են ամեն ինչով սատարել։ Այսօր խոսում ենք ադրբեջանցիների 300,000 վերադարձի մասին, կարծես թե մեր իշխանությունները մի քիչ լավ չեն հասկանում, ինչ կապ ունի ադրբեջանցիների վերադարձը Արցախի վերադարձի հետ։ Դրանք բոլորովին տարբեր հարթության հարցեր են։ Հայաստանից տեղափոխված ադրբեջանցիների հետ թողանմատ են, իսկ Արցախը եղել է հայկական ու արցախցիների վերադարձը, եթե ոչ Հայաստանի, ապա միջազգային արենայում այդ հարցը դրվում է ու շատ ճիշտ է դրվում։ Եթե մենք այսօր ասում ենք Արցախի վերադարձը մոռանանք, արցախցիների վերադարձը մոռանանք, բայց միաժամանակ զուգահեռաբար ազգային ժողովի падգամավորը խոսք է հնչեցնում, որ Լոռու եւ Տաշիրի մարզը դա վրացական հողեր է։ Երևի ընթացքում պետք է նաև դրա մասին մտածել, որ վերադարձնեն Վրաստանին։ Այսօր եվրոպական միջավայրում քննարկվում է անօրեն միգրանտների հարցը, որի ապահովման համար նաև քննարկվում է Հայաստանի Հանրապետությունը։ Ընդ որում մենք գիտենք, որ անօրինական միգրանտները դրսից նրանք ունենալու են միջազգային փախստականի կարգավիճակ, որը այսօր չունի Արցախի բնակիչը։ Եվ մենք գիտենք, որ մենք ոչ միայն պարտություն կամ ասենք թե Արցախ ենք կորցրել ենք, այո, պատմությունը հատվածներ է ունենում, բայց մինչև կորցնելը նաև ունեցել ենք հաղթանակներ ենք ունեցել։ Եվ երբ է դա եղել։ Երբ մենք հասկացել ենք ու ամբողջ ազգովին հավաքվել ենք, համախմբվել ենք Չարենցյան հայտնի մտքի շուրջը, ով հայ ժողովուրդ քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Ինչը ավելի շատ լավ հասկացավ ու վաղուց է հասկացել մեր թշնամին, եւ նրանք ասել են համախմբված հայությանը հաղթել չի լինի, պետք է պառակտել, կաշառել ու հաղթել հային, ինչը իրենք մեծ հաջողությամբ կատարում են։ Այսօր իհարկե շատ դժվար է արցախցիների համար լինել, գիտեք, ուրիշ բան է մի ինչ որ անգրագետ քաղաքացի, մեկը որ չի իմանում պատմությունը, ինչ որ մի բան սխալ ասի, բայց այլ բան է, երբ պետական մակարդակով տարվում է այդ ատելության քարոզը, այդ պատմության վերացման քարոզը, Արցախի եւ արցախցիների նույնիսկ անունները տալու քարոզը մեր արցախցիների համար եւ դժվար է եւ պետք է հասկանանք, եթե ուզում են ազգը վերացնել, սկսում են ինչից։ Սկսում են լեզվից, սկսում են պատմությունից, սկսում են հավատքից, ինչը այսօր շատ գեղեցիկ ձևով մեր ներքին, չեմ ուզում ասել թշնամիներ, բայց չցանկացողների մոտ ստացվում է։ Ասում է իր լեզուն չիմացողը նման է ծառից պոկված տերևի, թշվառ տերևի, ով տատանվում է ամեն մի պատահական քամուց։ Եվ այսօր արցախցիները փորձում են ամեն կերպ պահել պահպանել մեր բարբառը, մեր ազգայինը, մեր արցախյանը,
ոչ թե նրա համար, որ ասենք Արցախը ինչ ոչ, մենք պիտի հասկանանք, որ արցախցիների եւ Արցախի հարցը դա արցախցիների հարցը չէր։ Դա ամբողջ հայության առաջին հատվածն էր, որ արցախցիները որպես նշանակետ վերցրել էին իր վրա։ Եվ այսօր, եթե հաղթանակել է ամբողջ հայությունը, եթե պարտվել է ամբողջ հայությունը։ Եվ այսօր ոչ մեկը չի կարող պարտադրել արցախցուն մոռանալ իր պատմությունը, իր եղածը, իր բզգտված հայրենիքը, որովհետև գիտենք, ժողովուրդը, որ պատմություն չունի կամ մոռանում է իր պատմությունը, վերածվում բնակչության, ուղղակի ամբոխի, որին հեշտ է ղեկավարել կասկածի տակ դնելը։ Եվ այսօր իհարկե խնդիրները շատ են արցախցիների։ Ես նշեցի, որ չեն կարող մոռանալ, որովհետև ամեն քայլափոխի նույն հարցը արցախցիների համար կենսական է։ Եթե այսօր մենք 587 միլիարդ դոլարի նշված գումարը մենք չենք նշել պետականորեն է, մեր օլիգարխների ձեռքերում է, ապա իրենք շատ հեշտ կարող էին կառուցված շինություններում եւ տարբեր ձևերով լուծել արցախցիների բնակարանային հարցը, որ այսօր արցախցին ամբողջ ընտանիքով չաշխատի ու աշխատավարձը տա լրիվությամբ, ասենք թե բնակարանային վարձի կամ կոմունալի։ Կարելի էր լուծել, բայց մենք հասկացանք, որ չեն ուզում, որպեսզի արցախցիները դուրս գան, մնան ընդամենը 15000 արցախցիներ, բայց դա իրենց երևի չհաջողվի, որովհետև արցախցիները հասկանում են, որ երբեք իրավունք չունեն կորցնելու այն հույսը, որ լինելու է հավաքական վերադարձ։ Աստծո պատիժները երբեք չեն ուշանում։ Ես ուզում եմ իմ ժողովրդին կոչ անել, որ հույսը չկորցնեն, հավատը չկորցնեն։ Այսօր գիտեք ինչ է կատարում, եթե ասում ենք արտասահմանյան անօրեն միգրանտներին ընդունի Հայաստանը, աստվածաշնչյան արդարությունը, այլ իրավական այն փաստը գործում է, որ նրանք կգան, կբազմանան եւ դու այն ժամանակ կդառնաս ոչ ոք։ Մենք հենց այդ ճանապարհին ենք, ոչ թե մեր արցախցիների փախստականի իրավունքները պաշտպանել միջազգային այցաներում, այլ բերել դրսից միգրանտներ, ովքեր վաղը քանակով կգերազանցեն մեր հիմնական բնակչությանը։ Այնպես որ սիրելի արցախցիներ, սիրելի հայեր, ես խնդրում եմ, չկորցնեք ձեր հույսը։ Եղեք հավաքական, եղեք միասնական, որպեսզի նորից հաղթանակը փայլի մեր երկնքում։ Մենք կարողանանք վերադառնալ մեր տները։ Այսօր մեր բզգտված Արցախը դրան է սպասում։